ինչքան որ ես գիշեի, հազիվ գայի 10-12 դարեկան, ծմեր գիշերներ մամայիս կհարցնեինք, ինչ էր չարտը, ինչպես ելակ, ինչ դեսակ, բատմության պես մամաս մեզիկ բատմեր։ Շատ պաներ դեսեր է, շատ պաներ իրենց կլուխեն անցեր է, առաջինը իրենց դուներեն հաներեն, հաներեն իրենց դուները, լսեր են, որ աբրանք մի արնեք, եր բիդի թարնակ ձեր դուները, իրենք կալ ասկագաները վամենքով, իրեր են, պերեր են իրենց, խոշոր դեղմը լեցուցեր են, ինչպես ասեմ խանի բես դեղմը, որ ժողովուրդ ամենը առանց դունի, առանց պանի, հոնդեղ ամեն մեկը անգյունը նստեր է։ Նստած էին կսեմ ենք ապտեղը, որ ամեն հայությունը հոն հավակեր են, մեր նայացան, որ թուրկ զինվորը եգավ գնայի գորդ, պնդրե գորդ դղա զավագները, 3-4-5 դարեկան, անվոր դղայի գհավակեր դանի որ։ Շուտ մը կլուխը գաբեցի գդորմը, եգան զինվորը իրեն զենքով ասագեր խային հանրավսապ, աղջիկ է չեն է դղայիտ, ուսել ումուս աղջիկ է, ծկեցին կացին։ Հավագրոմ դղակներ հավակեցին կդարին հանդելը։ Հետո գսեմ մեզի անդեղ են հանեցին, ռումպերը եդերներս գզարնվի, մեկը չի գտար եդեր թարնալ։ Դարիքով գեսուրն ունեիք, իրենք երկու-երեք հարս են եղաց, իրենց ամուսինները բաբաս, իրենց աղպաններ ամենը զինվոր, ապ ձերուկը գսե գրնագնիս ալ ինձի փողոցը չչկեք, կիսմը մամաս գարն է եղեր, կիսմը գեսուրը գարն է, կիսմը մուս ները գարն է եղեր, ատ բեսով ատ գնիգին գսի ազադեցին, մեր հետը հանեցին պանեն։ Նույն ադենի մամաս 3 տարեկան աղջիկ ունի հետը, իրենց ատ էղած դեղերն են, կաղտ կանեն նորեն, կհատեն ուրիշտ ուր գտանին գսե մեզի չենք գիներ։ Ձերկես գսե ադաղջի գսե կաղթի ադեն, ինչ կան որ ժողովուրդ կկալեք գոր, գնեք գոր, մեկը չի գնա գետև թարնար, աղջի գսե ձերկես պրտար, չեմ գրնա թարնար, արմեր գսե որդեր խուժանը շատ ուժով է եդևեն, երեխան գբորա, գուլա, ինչ գլա որ չեմ գիներ, ես գուլան գսե իրեն ծայն ագանչիս, կալեցի գսե դարին մեզի, նորեն դեղ մտրին, ոնդեր իչան կսը, ամեն հայերը, գիներ, երեխաներ, պաներ։ Հոն են գսը, նայեցավ որ գսը, թուրկ ճանդարմամը, կիրգը երեխամը գբորա, ասի որուն է, ասի որուն է, ասի որուն է, նայեցա գսը, իմ աղջի գսը, գամիր կոգնոց հատրուցերելի իրեն, էլա գսը, լացով, պատտվա երխային, արի սեր ասի մինուս է, արի գս է, էգավներս երխան գուլար, ինձի գնայի, մամա, ինչու ինձի ծկեցիր, ես ասկ շեր պողոցը բարգեցա, երխան գուլար, ես գուլար, մամա, ինչու պողոցը թրիր ինձի, ես ասկ շեր պողոցը բարգա, ես կեզի չծկեցի ամեն քանի մորը դեղ մգդանին, բաբաս զինվոր, իրեն բաբան զինվոր, այն ադենը բաբաս և իրեն բաբան անուններնին փոխեր են, թուրքերուն հետը ժողովի գնստին, որ լսեն, որ թաղամացին վրաբի հարցագին հայ և դասարտությունը չարտել։
Եթե ժողովի դնստին անոնք խոսին, որ այսօր այս քիշեր ասիչ թե ավացին վրա պիտի հարցագինք, հայ յադասարտությունը պիտի չարտենք փշրենք։ Բաբաս եւ իրեն բաբան ելեն թուր-թուր գզարնեն ակ ընդանիքներուն ելեք փախեք յադասարտները։ Ելեք փախեք այս քիշեր ցեր վրա պիտի հարցագին։ Ադոր վրա ահա քին յադասարտ աղջիկ դղա ազատերեն։ Մամայնցս կհանեն գորակ իրենց ուր որ գտանեն, անդեղ են նորեն գհանեն իրենց ձեր, իրենց քաղտ գհանեն, ուր գտանեն գսե չեն կներ, մենք գսե ուր որ գտանեն առանց խոսելու, առանց թեմ գնալու գրտանք, ուրեմն ադ աղջիկը որ մամայի սերքեն գործվա ձեր կտլ, ասական կերգեր մեկը գարնեկը պախի սերքեն, ադ կողնալը գրլա, մամաս մինչև մահացավ, միշտ կհիշեր, գսեր ադ աղջիկը ողջ է, ասված կներ, ուր է, որում ձերքը անցավ ալիք։